ավելի սա դա կարևոր մարդուտ բան չի եղել։ Հանջանը դե ասաթոյին յանոտ արդը շուշուտ էթա։ Հաչոտրան գնած շոֆերի մածությունս դուգեն, չէ։ Ստապա, չէ էլ։ Սեպտեմբերի 28-ն է Երևան Գյումրի ավտոճանապարհի Ուջանի վարդական տարածքում դեռևս այդ հանգամանքներում Զիլ 130 մախնիշի Բեռնատարը, որը բարձված եղել դուք քարով, դեռևս այդ հանգամանքներում կողաշրջվել է։ Ըստ նախնական տեղեկությունների վթարի հետևանքով բարեբախտաբար ուժասներ չկան։ Դեպքի վայրն ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության արագածոտի մարզի գումարտակի բարեկները, գումարտակի հրամանատարի տեղակալի եւ վարչի հրամանատարի, ինչպես նաեւ ավագ բարեկի գլխավորությամբ։ Վարորդը տեղում ենթարկվել է ստապության փորձակնության, եղել է ստապ։ Այսա կրաննա, չէ։ Այս կրանը չի բարձացնի։ Այս կրանը չի բարձացնի։ Բանովյա, միանգամից բարձի վրան, չէ։ Այսյան ընկեր։ Այսյան բարձի։ Այսյան բարձի, չէ։ Կոմնա։ Սա սենց բաները բարձ է։
ճիշտը հանելնա, ճիշտը հանելնա։ Yeah.
Արջ գազի բալոններից նաև բան էր։ Այդ արդյունքը էլի։ Չէ, կաբինքի ան չի։ Ահա, ապեր, ապեր, դաչիկ, մաչիկ ընցցը։ Բայա ոչ դեռ ձարվածը դաչիկը փոքը։ Ganga,
Kırdın ede. Demi Keşanyan.